ինստիտուցիոնը արվեստների մեջ ենգախարդական ուժն է, որ կարողանում է տիրել մարդու ովանդակույությունը։ Ես քեզ պետք է ծանոթացնեմ Կոմիտասի հետ։ Միշտ երազել եմ լսել հայկական օպերա։ Ես նրան անմիջապես կառաջարկեմ, որպեսզի ստեղծի օպերա քո Անուշի հիման վրա։ Անուշը շատ Անուշ է, ես պիտի արագ պատասխանեմ, հենց հիմա կգրեմ իշխանուհուն։ Կոմիտաս վարդապետը գալիս է Թիֆլիս։